Հարգելի պատգամավորներ, այս հարցի քննարկումը ավարտեցինք, այժմ քննարկելու են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության եւ Ճապոնիայի միջև ներդրումների ազատականացման, խրախուսման եւ պաշտպանության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը, հիմնական զեկուցող տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարի տեղակալ Ավագ Ավանեսյան, համեցեք պարոն Ավանեսյան, ես ուզում եմ հայտարարել, որ աշխատասենյակներում աշխատող եւ դահլիճներում գտնվող պատգամավորները կարող են վերադառնալ դահլիճ, որովհետեւ հարցերի քննարկումից հետո տեղի ունենալու քվեարկություն։ Մեծ արգո ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրությանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության եւ Ճապոնիայի միջև ներդրումների ազատականացման, խրախուսման եւ պաշտպանության մասին համաձայնագիրը։ Համաձայնագիրը կնքվել է 2018 թվականի փետրվարի 14-ին Երևան քաղաքում։ Սահմանված են Հայաստանի Հանրապետության եւ Ճապոնիայի միջև ներդրումային գործունեության ընդհանուր սկզբունքները։ Համաձայնագիրը հնարավորություն է ընձեռում հավասարության եւ փոխշահավետության հիման վրա ստեղծել կայուն, արդարացի, բարենպաստ եւ թափանցիկ պայմաններ երկու երկրների ներդրողների համար։ Յուրաքանչյուր կողմի ներդրողին երաշխավորվում է լիարժեք պաշտպանություն, անվտանգություն, ինչպես նաև արդար և հավասար ռեժիմ միջազգային իրավունքի լավագույն նորմերին համապատասխան։ Նշեմ, որ ի տարբերություն նախկինում ՀՀ-ում կնքված նմանատիպ համաձայնագրերի, այս համաձայնագիրը ներառում է նաև ծառայությունների առևտրի մաս հավելվածում, ինչպես նաև նախատեսում է ներդրումների ընդհանուր ռեժիմների չսահմանափակող, գոյություն ունեցող եւ հետագայում հնարավոր կիրառելի սահմանափակող միջոցների ցանկ, այսինքն ոլորտների ցանկ, որտեղ Հայաստանը եւ Ճապոնիան վերապահում են վերցնում, որ հանրային շահի եւ պետական շահի ելնելով կարող են որոշակի սահմանափակումներ մտցնել, հիմքընդունելով ազգային պատկանելիությունը, ազգային եւ տարածաշրջանային պատկանելիությունը։ Մի քիչ վիճակագրության մասին։ Ցավոք սրտի ներդրումային դիրքը Հայաստանի եւ Ճապոնիայի այդքան էլ չի վկայում ակտիվ հարաբերությունների մասին։ Չնայած այն համագամանքի, որ Հայաստանի Հանրապետությունը մոտ 100 միլիոն դոլարի ներմուծում ունի Ճապոնիայից, որի մեծ մասը կազմում են կապիտալ ապրանքները, որոնք հիմնականում գտնվում են մշակող արդյունաբերության, առողջապահության եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտներում, մեր արտահանումը լուրջ կաղում է, այսինքն մեր արտահանումը մոտավորապես 340 000 դոլար է կազմել 2018 թվականին եւ նվազել է 2017 թվականի նկատմամբ։ Ներդրումները նույնպես գրեթե չկան Ճապոնիայից, բայց այս համաձայնագիրը մեզ հիմք է տալիս ասելու, որ մենք քայլ ենք անում դեպի ավելի սերտ համագործակցություն։ Փառատելով ճապոնական ներդրողների որևէ անհանգստությունը առ այն, որ Հայաստանը կարող է անհավասար վերաբերմունք ցույց տալ իրենց նկատմամբ, ապահովելով նրանց իրավունքների ամբողջական պաշտպանությունը հանրային ազգային ռեժիմով, ինչպես նաև ասենք լավագույն երկրի ռեժիմով, եւ մենք հույս ունենք, որ այս համաձայնագրի ընդունումը էլ ավելի կաշխուրացի ոչ միայն ճապոնական ներդրումները դեպի Հայաստան, այլ նաև հայկական ներդրումները հնարավոր է դեպի Ճապոնիա, ինչպես նաև մեր առևտրային կապերը։ Նշեմ, որ ճապոնական կողմը համաձայնագիրը արդեն իսկ վավերացրել է, եւ հիմքընդունելով այն հանգամանքը, որ համաձայնագրի ընդունումը միանշանակ կնպաստի հայկական Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացմանը, խնդրում եմ հավանություն տալ։ Հիմնական զեկուցողին հարցեր տալու համար խնդրում եմ հերթագրվել, հերթագրում։ Հերթագրվել է 3 պատգամավոր եւ 1 հոգի, ով տեսա պարոն Մանուկյան, ով ում մոտ չի աշխատել այդ կոճակը։ Դուք վերջին հարցը կտաք, առաջին Հովհաննես Իգիթյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հարցը կարող է եւ ուղղակի հենց ձեզ ուղված չէ, բայց անուղղակի կապված է այդ հարցի հետ եւ ընդհանրապես այդ հարցերի հետ։ Ես նայեցի մեր այլ կառավարությունների հետ ներդրումների պաշտպանության եւ խրախուսման համաձայնագրերը, որոնք 30 մի քանի տասնյակ են, եւ նկատեցի, որ նույնիսկ 40 դար առաջ ստորագրած այդ շաբլոնային, չնայած շատ ճիշտ եւ շատ օգտակար
համաձայնագրերը ունեն մոտավորապես նույն բնույթ։ Չեք կարծում, որ հիմա մենք պետք է նախ վերանայենք, նախորդները երևի հավելվածով ավելացնենք այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել այս 25 տարվա ընթացքում, հաշվի առնելով որոշ փոփոխությունները եւ Հայաստանում, բայց նաեւ ինձ չեք կարծում, որ պետք է տարբերակված մոտեցում լինի։ Օրինակ, Ճապոնիան շատ մեծ դեր ունի PPP, հա, կոնսեսիայի համակարգում, եւ այստեղ այդ բանը չկա, կամ տեխնոլոգիաների առանձնատուկ ունի այդպես դերակատարություն, եւ մենք պետք է ինչ-որ ձեւով ձեւ գտնենք, որ դա նշված լինի հաշվի առնելով թե պետությունը, թե այսօրվա այդպես ասած ժամանակակից մոտեցումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Հետևյալն է, սկսենք սկզբից։ Այո, 43 համաձայնագիր ներկայացությամբ մենք ունենք, որոշները ստորագրման փուլում են դեռևս, կամ վավերացման փուլում են, սակայն տարբերակված մոտեցման մասին։ Հենց այս բոլոր համաձայնագրերի իմաստը այն է, որ տարբերակված մոտեցումը բացառվի։ Այսինքն, որևէ երկիր չի ուզում, որ բոլոր երկրները ուզում են, որ իրենց լավագույն վերաբերմունքը ցույց տրվի։ Դրա պատճառով այս համաձայնագրերի կնքման հիմնական սկզբունքը այն է, որ եթե որևէ երկիր, ենթադրենք Հայաստանը, Վրաստանի նկատմամբ ինչ-որ լրացուցիչ արտոնություն է տրամադրում, եթե դա իհարկե համաձայնագրով ֆիքսված, ազատ առևտրի օրինակ համաձայնագրով ֆիքսված արտոնություն չի, ապա մենք չենք կարող նույն վերաբերմունքը ցույց տալ օրինակ ճապոնական ներդրողին։ Ինչ վերաբերվում է կոնցեսիաների մասին, այո, այս համաձայնագիրը նաև հնարավորություն կտա ճապոնական ընկերություններին ավելի ազատ մոտ գործել շուկան, չնայած այս պահին որևէ սահմանափակում չկա, մենք ունենք ՕՈՒՆ-ի մասին օրենք, որը արդեն իսկ համանման պաշտպանություն տալիս է ներդրողներին, սակայն արդեն կառավարությունների միջև կնքված համանման համաձայնագիրը, որով ապահովվում է, որ ազգային վերաբերմունք է լինելու բոլոր ներդրողների նկատմամբ, հնարավորություն է ստեղծում, որ այո, ճապոնական ներդրողները, ինչպես նաև կոնցեսիոներները մուտք գործեն հայկական շուկա, այնպես որ հատուկ նշել այդ մասին ցավոք սրտի չեն համարում նպատակ։ Արձագանքի համար Հովանեսի գիտյան։ Ես ամենևին չի ասում, որ մենք պետք է հատուկ ռեժիմ ստեղծենք Ճապոնիայից ներդրողների համար, ես նկատի ունեի, որ պետք է առանձնատկությունը այդ երկրի ունենանք, օրինակ ես նայեցի Ճապոնիան Վիետնամ համապատասխան համաձայնագիրը, ну չենք ասում, որ Վիետնամը մեծ երկիր է եւ Ճապոնիան այնտեղ 10 միլիարդ դոլարից ավել ներդրումներ ունի, այսինքն ճապոնական ընկերությունները պետք է շեշտենք, եւ վերջի հենց ավելացով մոտ 2 միլիարդի ավել ունեն։ Ես նկատի ունեմ, եթե երկիրը հաջողված է որևէ ոլորտում, օրինակ IT, հա, կամ ընդհանրապես այսօր մենք շատ մեծ դերակատարություն ենք տալիս այդպես բարձր տեխնոլոգիաներին եւ այլն, իսկ դա կարելի է շեշտել։ Ես ուղղակի մենք իհարկե անձնաժողովում այդ հարցը կնայենք եւ մեր առաջարկություններով ոչ թե ձեզ, այլ ընդհանրապես մեր բոլոր գերատեսչությունները, հատկապես արտգործնախարարությանը կտանք, որ պետք է որոշ տարբերություն, ոչ թե տարբերենք մի երկիր մյուսից, բայց տարբերություն 25 տարի առաջ ստորագրած այսօրվա համաձայնագրին որոշ ձևով պետք է երևի կարելի է մտածել։ Շնորհակալություն։ Ես արձագանք եմ հետևյալ ձև, տեսեք, ինչ գլուխներ ունի համաձայնագիրը ու ինչ հոդվածներ։ Գլուխները հետևյալն են, այսինքն մենք ունենք ներդրումների մասին գլուխ, որը հիմնականում հիմնական սահմանումներն է տալիս, այսինքն արգելքների վերաբերյալ, չհամապատասխանող միջոցների, օգուտի ժխտման, օրինակ, այսինքն երբենք մենք ժխտելու, որ ինքը ճապոնական ներդրող է, բայց օրինակ եթե մեր ոչ բարյացակամ հարևան պետություններից սեփականությունը, մենք կարող ենք ասել, որ ոչ, տվյալ դեպքում մենք չենք համարում քեզ ճապոնական ներդրող, մենք համարում ենք քեզ այլ երկրի ներդրող, եւ կարող ենք այս համաձայնագրում այդպիսի կետեր կան։ Առայն թե ինչ հատուկ կետեր է պետք, տեսեք, բանակցային գործընթաց է գնում, այսինքն երկու երկրին էլ դա պետք է հետաքրքիր լինի։ Իհարկե, այո, եթե ինչ-որ կետեր լինեն, որոնց մեր տնտեսվարող սուբյեկտները մեզ մեսիջներ տան, որ պետք է անպայման այս կետը ներառվի համաձայնագրերում Ճապոնիայի հետ, անպայման մենք դա կապահովենք, բայց ներկայիս դրությամբ համաձայնագիրը ունի ավելի այսպես շրջանակային բնույթ, որը բոլորի համար հավասար պայմաններ է փորձում ստեղծել։ Իհարկե, եթե ճապոնական կողմը կամ հայկական կողմը որոշեն փոփոխել ինչ-որ համաձայնագրիմ կետեր, դա բանակցությունների թեմա է, եւ մենք կարող ենք հանգիստ այդ թեմա սկսել, կախված արդեն կոնկրետ կետերից։